Պետությունը պատվիրել էր մարդ սպանել և պատվերը կատարողին փրկելու փորձերը արդարադատությունից այսօր էլ չեն դադարում։ Ադրբեջանը առիթը բաց չի թողնելու Ռամիլ Սաֆարովի էքստրադիցիային հասնելու համար։ Ադրբեջանը ուզում է օգնել հունգարական պետությանը, գնելով իրենից ավելի քան մոտավորապես 2-3 միլիարդանոց օբլիգացիա կոչվածները, որով ինքը կնպաստի հունգարական տնտեսության զարգացմանը։ Եվ նկատի ունենալով, որ Ադրբեջանի այդ կոռուպցիոն կամ կաշարքով հարցեր լուծելը արդեն տեղ է գտել միջազգային եվրոպական կազմակերպությունների կողմից տպագրած զեկույցներում, մենք այստեղ հիմքեր ունենք ասելու, որ այսպիսի գործընթացները չեն կարող պատահական համընկնություն լինեն։ Պաստաբան Նազելի Վարդանյանը պարզաբանում է էքստրադիցիայի ենթարկվում հետախուզման մեջ գտնվող անձինք։ Այս դեպքում խոսքը 1983 թվականին Ստրասբուրգում ընդունված դատապարտված անձանց փոխանցման վերաբերյալ կոնվենցիայի մասին է, որով հնարավոր է դատապարտված անձանց փոխանցումը մեկ այլ պետության։ Այս կոնվենցիայի 8-րդ կետում նշվում է, որ եթե երկիրը դատապարտված անձին հանձնում է մեկ այլ երկրի, ապա հանձնող երկրի տարածքում դադարեցվում է դատավճրի իրականացումը և դատապարտյալի ազատ արձակվելու հարցը ամբողջովին փոխանցվում է ընդունում երկրին։ Ցմահ դատապարտված Սաֆարովին Ադրբեջանին հանձնելով պետք է հստակ իմանալ, որ նա այնտեղ որևէ պատիժ չի կրելու, և դա հակահայկական ու քաղաքական լուրջ խմորումների պատճառ կարող է դառնալ։ Որևէ առիթ, որևէ մակարդակով բաց չի թողա Ադրբեջանը, որպեսզի չխոսի Ռամիլ Սաֆարովի էքստրադիցիայի մասին։ Ռամիլ Սաֆարովի կողմից իրականացված վճռագործությունը պաշտոնական Բաքվի պետական պատվերն էր, համոզված է Նազելի Վարդանյանը։ Դատական ողջ գործընթացին Ադրբեջանը գործուն մասնակցություն է ունեցել։ Բուդապեշտում բացել է դեսպանատուն, որի աշխատակիցները մասնակցել են դատական բոլոր նիստերին։ Բացի այդ, Ադրբեջանի պետական և հասարակական անձիկ լցվել են Ռամիլ Սաֆարովի հերոսացմանը։ Ինչպես հիշում եք, Էլվիրա Սուլեյմանովան այն ժամանակվա օմբուդսմենը ասում էր, որ դա լավագույն օրինակն է մեր երիտասարդության համար, և յուրաքանչյուր երիտասարդ պետք է Սաֆարովից օրինակ վերցնի։ Նույն Իլհամ Ալիևը ասեց, որ հայերին պետք է սպանել Ղարաբաղում։ Եվրոմիության իրենց ներկայացուցիչ ասեց, որ նման դեպք կարող է լինել և Եվրոխորհրդում, որովհետև այդ կացինը, Բրեժի կացինը յուրաքանչյուր հայի գլխի վերևում է։ Հայաստանի պատկան մարմիններին բանախոսները կոչ են անում միջոցներ ձեռնարկել թույլ չտալու Ռամիլ Սաֆարովի հանձնումը Ադրբեջանին։ Նույնիսկ Սաֆարովի փաստաբանն է հայտարարում, որ Ադրբեջանում հայ սպանելը հանցագործություն չէ։ Այս պայմաններում Սաֆարովի հանձնումը Ադրբեջանին նշանակում է ընդունված արդարացի դատավճրի ոտնահարում։ Ինձ համար ցանկացած մի հայտարարություն, ցանկացած մի վտանգ, որ կարող է հանձնվի Սաֆարովը Ադրբեջանի, դա անընդունելի է, որովհետև մեծ աշխատանք ենք տարել, հասել ենք ինչ-որ արդյունքի, և կորցնել դա իմ կողմից ընդհանրապես անընդունելի է։ Պաշտոնապես դիմել հունգարական համապատասխան մարմիներին, ստանալու համար այդ տեղեկությունը, արդյոք սկսվել է այդպիսի գործընթաց, որովհետև սա մի վարկյանական գործ չէ, նա փուլերից է բաղկացած, էլի ղեկավարվում են այդ ժամանակ թե միջազգային կոնվենցիայով, թե ներպետական այս կամ այն օրենսդրության նորմերով։ Անհրաժեշտ է նաև այս վճռագործության պատասխանատու կողմ հայտարարել ադրբեջանական պետությանը, քանի որ միջազգային իրավական դրույթներում ուղղակի կերպով նշվում է, որ եթե պետությունը իր քաղաքացու գործողություններն ընդունում է որպես իրենը և չի ենթարկում դատապարտման, ապա միջազգային պատասխանատվություն է կրում արարքի համար։ 2004 թվականի փետրվարի 19-ին լեյտենանտ Գուրգեն Մարկարյանը Բուդապեշտում գազանաբար կացնահարվեց ադրբեջանցի սպահ ավագ լեյտենանտ Ռամիլ Սաֆարովի կողմից, երկուսն էլ Բուդապեշտում մասնակցում էին ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղ ծրագրի շրջանակում կազմակերպված անգլերեն լեզվի դասընթացներին։ 2006 թվականի ապրիլի 13-ին մարդասպանը Բուդապեշտում դատապարտվեց ցմահ բանտարկության 30 տարվա ընթացքում առանց ներման իրավունքի։ Հրացին Սաֆարյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։